Սիրելիներս, ողջույն։ Այսօր ուզում եմ շատ համեղ խաչապուրիներ թխել, բայց մինչև թխելու ընթացքը ուզում եմ շնորհակալություն հայտնել այն 3000 բաժանորդներից, ովքեր միշտ ինձ հետ են, իմ տեսահոլովակները դիտում են և հավանում են իմ տեղադրած տեսանյութերը։ Խաչապուրին պատրաստելու ընթացքը հիմա կտեսնենք, իսկ շերտավոր խմորը ես արդեն պատրաստել եմ, ունեմ իմ ալիքում, միայն մեկնաբանության դաշտում կտեղադրեմ լինքը, հղումը, որպեսզի ցանկության դեպքում օգտվեք այդ շերտավոր խմորից։ Դե ինչ, հիմա ցույց կտամ, թե ինչ բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ։ Շատ բաղադրիչներ պետք չեն, անհրաժեշտ է շերտավոր խմոր, դե դուք քանի հատ որ կցանկանաք, ես մի քիչ քանակով շատ եմ պատրաստելու, այսօր հյուրեր ունեմ, անհրաժեշտ է յուրաքանչյուր տեսակի պանիր, ինձ մոտ չանախ տեսակի պանիր է, կվերցնեմ մի փոքր բաժինը, որպեսզի չավելանա, և մեկ ձու, ձուն կիսելու եմ դեղնուցի և սպիտակուցի, սպիտակուցը կօգտագործեմ պաների հետ հարելուց, իսկ դեղնուցը կկսենք շերտերին, հիմա սկսենք արդեն բացել խմորը։ Հիմա կպատրաստենք միջուկը, հետո նոր կբացենք խմորը։ Վերցնելու եմ մի փոքր չափաբաժին, երևի 50 գրամի չափով, պատառաքաղով տրորելու եմ, և ավելացնեմ ձվի սպիտակուցը։ Սիրելիներս, բացի սպիտակուցից, մեկ ճաշի գտալի չափով ջուր եմ ավելացնելու, որպիսի միջուկը մի քիչ ջրիկ լինի, ծովի տարբերակ լինի, կարողանամ շատ քիչ միջուկ տարածել խաչապուրու մեջ, որովհետև փոքրիկ տղա սպաների համը չի սիրում, միշտ պոկում է այդ մասը դեն է նետում, բայց անցած անգամ այդպես պատրաստեցի, շատ էր հավանել, հիմա փորձեմ նորից նույն ձև պատրաստել։ Ահա, այսպիսի մի քիչ ջրիկ միջուկ եմ ստացել, սա դնենք մի կողքի, անցնենք խմորը բացելուն։ Հենց նոր եմ սառնարանից հանել, մի քիչ սառն է, բայց ինձ թվում է չի խանգարի այդ սառնությունը, և էլի շատ լավ կբացվի և շատ շերտեր կունենա։ Հիմա կբացեմ, հետո կմիանանք։ Հիմա վերևի մասը մի քիչ նեղ է, ներքևը լայն, ուզում եմ այնպես կրտնակել, որպեսզի հավասարաչափ լինի, որ մեծ ու փոքր խաչապուրիներ չստանան։ Այս մասը հիմա մի քիչ կրտնակով կմեծացնեմ և կհավասարեցնեմ, ուզում եմ այնպիսի բացվածք տամ, որ 9 հատ ստանամ, բայց երևի թե չլինի, լավ, շատ հաստ չենք անում, որպեսզի խաչապուրիները թեթև ստացվեն, թեթև խաչապուրիներ լինեն, շերտերը լավ բացվեն, եթե հաստոտ լինի խմորը, մի տեսակ հում կմնա ամենաներսի հատվածը և խմորանման կլինի, ահա, մոտավորապես այս չափի։ Հիմա եզրերը կհավասարեցնեմ, շատ ժամանակ այս եզրերի ավելացած բարակ խմորները, երբ պաների շերտը կսում եմ խաչապուրում,
դնում եմ նաև այս շերտերը, որպիսի չքցեմ և հետո էլ ափսոս է, էլի կդնենք, կօգտագործենք։ Հիմա տեսնեմ ոնց կտրեմ, որ քառակուսիները ստանամ։ Երևի չլինի, մոտավոր գնայեմ։ Մի փոքրել էստեղից կհանեմ, ոչինչ, նորից կպահեմ ու կօգտագործեմ։ Ահա, այսպես մեծ կտրված քարեցի։ Լսեք ինչքան բարակ խմոր եմ բացել։ Հիմա գթալ կբերեմ, որպիսի տարածեմ պանիրը։ Տարածելու ենք մեջտեղի հատվածում։ Հիմա բոլորը կլցնեմ, հետո նոր կծալենք։ Քիչ խորքի վրա եմ ուզում տարածել, որ եփելուց չգա և չթափվի։ Ափսոս, որ տղաս չի սիրում և համը այդքան էլ վատը չի լինում, բայց դե ինչ արած, երեխաներին ոնց դուր է գալիս, այդպես պետք է պատրաստենք։ Բավականին էլ շատ ստացվեց պանիրը։ Հաջորդ գունդը բացելուց մի քիչ քիչ կտարածեմ, քիչ կլցնեմ։ Ահա, հիմա շերտը պետք է բերենք պանրով միջուկի վրա։ Ահա, ոյ, մոռացա, մի րոպե, այս սրանցից էլ դնեմ, որպիսի նշեցի, չէ, որ խմորի շերտերը չթափեն։ Միշտ չէ, որ օգտագործում եմ, դնում եմ կողքի, հետո երբ ինձ պետք է նապալոններ թխելու ժամանակ եմ օգտագործում, բայց քանի որ այսքանն է, էլ չարժ է թողնել։ Ես երբևիցե ինչ որ միտեղ չեմ տեսել խաչապուրու պատրաստման եղանակ, ես պատկերացնում եմ այսպես եմ պատրաստում կամ մի քիչ այլ տարբերակով, բայց դե որոշեցի ձեզ հետ կիսվել իմ տարբերակով։ Ահա, եթե խմորը լավ խմոր է, կարող եք եզրերը այսպես ամրացնել, միևնույն է, շերտերը լավ բացվելու են։ Մի թեթև, շատ սխմել պետք չի։ Ահա, հիմա կտեղափոխեմ տապակի մեջ, տապակին ոչինչ չեմ քսել և յուղաթուղթ էլ չունեմ այս պահին, չեմ դնելու, այ այսպես եռանկյունիներով դնեմ, որպիսի ավելի հարմար լինի։ Ահա, տեղավորեցինք տապակի մեջ, հիմա ծվի դեղնուցը կքսեմ, մի քիչ ջուր կլցնեմ, մի թեյի գդալի չափով կհարեմ և երեսին կքսեմ, որպիսի գեղեցիկ գույն ունենանք, ինձ թվում է բոլորս էլ գիտենք։ Ասեմ, որ վառարանը նախորոք արդեն վառել եմ, միացրել եմ, 200 աստիճանի տակ եմ դրել,
կտականա, կտանեմ ու միանգամից արդեն կթխվի։ Հավ չեմ հավել։ Վերշեշտեմ, որ գեղեցիկ խմորեղեն ունենալու համար շատ կարևոր է նաև վառարանը, այն պետք է ջեռուցումը ճիշտ աստիճանի վրա դնել, որպիսի թե գույնը, թե բարձրությունը գեղեցիկ ստացվի։ Ահա, կսեցի, վերջացրեցի, հիմա կտեղափոխեմ վառարը։ Մինչև առաջի գունդը բացած խաչապուրիները, առաջի գնդով բացած խաչապուրիները կթխվեն, կբացեմ նաև երկրորդ գունդը, կթխեմ և հետո կմիանանք արդեն թխած խաչապուրիները տեսնելուն։ Իմ հրաշք գեղեցիկ խաչապուրիները հիմա ցույց տամ, տեսեք ինչքան շերտերը բարակ են բացվել, ինչքան լավ է ստացվել, թե գույնը, թե բարձրությունը, բոլորն են այդպես։ Սա առաջին շերտավոր խմորից թխված խաչապուրիներն են, որոնց մեջ դրել էի նաև կողքի ավել կտորները, տեսեք, նույնիսկ սեղմելուց հետո շերտերը շատ լավ բացվել են, եզրերը թխելուց առաջ սեղմեցի, այսպես անեմ, իսկ սրանք արդեն, ոյ մի քիչ տաք են, խմորը մեջը չդրեցի, եզրերից ավելացած խմորը, ինչպես տեսակ, էլ չդրեցի, նույն ձև եմ բացվել, հենպես չի, որ տարբերություն կա, շատ գեղեցիկ խաչապուրիներ ստացանք, կարող եք դուք էլ օգտվել և իմ խմորի պատրաստման եղանակից և խաչապուրին թխելու, ձևավորելու եղանակից, ահա, այսպիսի խաչապուրիներ ստացա։ Դե շնորհակալ եմ, որ դուք ինձ մինչև վերջ հետևեցիք, մաղթում եմ ձեզ բարի ախորժակ, հիմա մի հատը կտիսեմ, տեսեք խմորային շերտ ներսը գոյություն չունի, ամբողջ շերտերը եփված են, պանիրն էլ հալվել, տարածվել է, ահա,